Lazar Volchuin. Lori Volchuin. Volchuin. Ayastan Volchuin. Volchuin. Arsan Volchuin. Volchuin. Սիրելի հայնագիստներ, սիրելի մանազորցիներ, սիրելի լորեցիներ, սիրելի հայեր, ուղիղ 104 տարի առաջ, մայիսի ամսին, Գարեգին Նշտեյու Բեյ Մամիկոնյանի գլխավորությամբ, ձեր պապերը ջարդ են տվել Թուրքին, այսօր ինչ են կատարվում, 4 տարի շարունակ, այս Սորոսա թրքի հպատակի իշխանությունը պատերազմի հայտարարել ազգայինին, պատերազմի հայտարարել հայկականին, պատերազմի հայտարարել ավանդականին, սրանք ազգային ժողովի ամբյոն տրազգենտեր ենք բերում, բայց ազգային ժողովի ամբյոնից Արցախի դրոշն են հանում, ամեն դրանց, ամեն դրանց, սրանք առաջինորդից պատերազմ են հայտարարել մեր սուրբ եկեղեցում, այն եկեղեցում, որը առաջնորդել է հայերին, և Ավարայրում, և Սարդարապատում, և Բաշապայանում, և Ղարաքիլիսում, և Շուշիի ազատագրման ժամանակ. Ինչ է կատարվել 4 տարիների ընթացքում? Նիկոլ Փաշինյանը իր թրքահպատակ խունտայի հետ պատերազմով հանձնել է մեր հայրենիքը, խոսում է Թալանից. Իրացից մեզ Թալան չկա, իրենք Թալանել են 5000 հայ տղաների կյանքեր, 5000 հայ տղաների կյանքի Թալանը դրանց խղճին է, 20000 հայ տղաների առողջություն դրանք Թալանել են, այսօր իրական Թալանչիները ծվարած են Նիկոլի ու իր խունտայի համապատասխան տեղերում, պետք է ամոթ ասեք դրանց, պետք է վերացնեք դրանց քաղաքական պայքարին. Ինչ տեղի ունեցավ այս տարիների ընթացքում և այս պատերազմի ընթացքում, նրա մտածված տարան մեր հայրենիքը դեպի պարտություն։ Այո, Նիկոլ Փաշինյանը պարլամենտում հայտարարել է, որ արդյունքը կլինեն նույնը, բայց առանց զոհերի, սա իրական ինքնախոստովանական ցուցմունք է, որ 5000 տղաների կյանքերի կորուստը նրանց խղճին է։ Ինչ են արում սրանք, սրանք փորձում են ձեզ վախեցնել, մի վախեցեք, ումից եք վախենում, այդ արևի արջևից եք կենկասներից եք վախենում, ումից եք վախենում, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, և ևս մի բան եմ ուզում ասել, այսօր Վանաձորը համայնքապետ չունի, սրանք ընտրված համայնքապետին կալանավորել են միայն նրա համար, որ Նիկոլը ոնց որ ծնկի եկել Ալիևի առաջ, Մամիկոլ Ասլանյանը դես ծնկի չի եկել Նիկոլի առաջ, ուրեմն ասադություն Մամիկոլ Ասլանյանի, ասադություն բոլոր քաղաքացիների, ամոթ Նիկոլի, ամոթ, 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 Վանաձորը դա Ղարաքիլիսան է, որը ճակատամարտում կանգնեցրեց Թուրքին, մենք այսօր հավաքվել ենք այստեղ, որ ասենք, որ կանգնեցնելու ենք ներքին Թուրքին, դուրս ենք գնալու, որ ներքին Թուրքը հանձնի Հայաստանը, մենք այսօր եկել ենք ասելու Արցախին այո, Թուրք Նիկոլին ոչ, Թուրք Նիկոլին ոչ, մենք եկել ենք այսօր ասելու Նիկոլ, Վանաձորցին քեզ բանդատ չի տվել Արցախը հանձնելու, մենք եկել ենք այսօր ասելու Նիկոլ, ծոծրակդ կտեսնես, բայց Արցախը Թուրքի կազմում չես տեսնի, այո, ծոծրակ, մենք եկել ենք ասելու Նիկոլ, ծոծրակդ կտեսնես, Հայաստանը թրքացած չես տեսնելու, Արցախը հայաթափված չես տեսնելու, 50 պայքար հաղթանալ։ Մեր գործընկերներից երկու հոգու վերջերս աշխատանքից հանեցին 2 օր առաջ, ես ուզում եմ ցիտել աշխատանքից հանելու հրամանից մեկ նախադասություն. Համայնքային ծառայողը Facebook-յան իր էջում կիսումներ կատարելու համար, դա բոլորիս իմացած բաձելի ցանա,
închisumneri catarelu hamar, herațume așcata închis. Duc hasca nume cu un casen! Ուրեմն ամեն ինչ մեզնից է կախված, ամեն ինչ, տանը նստելով, հարևանի հետ բողոքելով, ոչինչի չենք հասնելու, ելի վանաձորցիներ, երկու քաղաքական ուժեր վանաձորյան ընտրություններում հավաքել են վանաձորի քվեների վստահության մեծ մասը, գործող քաղաքական ուժը ստացել է վանաձորցիների վստահության շուրջ 20%-ը, 80% վանաձորցին արդեն իսկ դեկտեմբերի 5-ին մերժել այս իշխանությունների։ Լորեցին, թասիպ, ունի։ Լորեցին, թասիպ, ունի։ Լորեցին, թասիպ, ունի։ Ես ձեր ցավը տանեմ։ Հայաց ոտքի։ Արցախ ոտքի։ Հայաստան ոտքի։ Պայքարը հանուն հայրենիքի, սա պայքար չի հանուն իշխանության, ոնց որ փորձում են ներկայացնեն այս գործող իշխանությունները։ Մենք իշխանություններից կարճած չենք, մենք իրոք հասկանում ենք, որ հայրենիք են կորցնում, իրենք դուրս են եկել պայքարելու մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, որպեսզի ունենանք անվտանգ Հայաստան, անվտանգ Արցախ և մեր մեծ հայրենիքում ապրող արժանապատիվ քաղաքացի, լավ ապրող քաղաքացի։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանը ոտքի է կանգնել, Արցախը ոտքի է կանգնել, հայ ժողովուրդը ոտքի է կանգնել, և մենք բոլորս անպայման կարճ ժամանակ հետո հասնելու ենք մեր նպատակին։ Ես արդեն քանի օր բոլոր փողոցներում, մարզերում, գյուղերում, Երևանում ասում եմ, մի հատ բոլորս բռուսներս բարձր ենք պահում, չենք հուսահատվում, չենք հոգնում, ասում ենք Հայաստան ոտքի, Արցախ ոտքի, Հայաստ ոտքի, Վանաձոր ոտքի, Լորեցի ոտքի, Գյումրի ոտքի, ողջ հանրապետության քաղաքները և գյուղերը ոտքի, մենք հաղթելու ենք ամեն ինչ լավ լինելու, ձեր ցավը տանեմ, պինդեղ եք։ Սիրելի հայրենակիցներ, այլ ճանապարհ պարզապես չունեն։ Եթե սրանք շարունակել մնան իշխանության, կորցնելու ենք ամեն ինչ, կորցնելու ենք Արցախը, այնուհետև Սյունիքը, հետո արդեն մտածելու ենք Գեղարքունիքի մասին, առհասարակ մեր պետականության գոյությունը լինելու է հարցականի տակ։ Սրանք իրենց ընթացքով, գործունեությամբ, իրենց պարակտիչ աշխատանքով, դավաճանությամբ, անկարողությամբ դա փաստել է։ Ուրեմն խնդրում եմ, ոչ միայն մասնակից դարձեք Երևանի մեր միջոցառումներին, հանրահավաքներին, այլ ես տեղում դա կազմակերպեք, դուր մի տվեք, դեր կանգնեք ձեր այն իրավունքին, ինչու ձեր ընտրած քաղաքապետ այսօր կալանքի տակ, դեր կանգնեք ձեր իրավունքին, համախմբեք, դուրս վրընտեք սրան, այդ շենքում հայտնված է, ով այդ մարզպետը, որ կարողանա ձեզ մեկին ճնշի, ով են դրան, դրան թուրքի առաջ ծնկի են եկել, մերժեք դրանց, վրընտեք այդ շենքերից դուրս։ Ուրեմն, հարգելի հայրենակիցներ, որևէ մեկը Երևանում նստած չի կարող մենակ դա անել, պետք անենք բոլորս։ Ես անձրևին չեմ ուզում ձեզ երկար պահել, որտեղ դուք մեզ պետք եք առաջին հերթին առողջ և ամուր։ Դրա համար գլխավոր հորդորս, կոչս, խնդրանքս, ինքնակազմակերպեք, տեղերում ձևավորեք այդ կոմիտեները, դուրս եկեք, համախմբենք և միասին սրանց վռնդենք, որպեսզի կառուցեն մեր երազած հայրենիքը։ Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Ժորջան, այս ընթացքը անկասելի է, պինդեղ եք, համախմբված գնում ենք մինչև վերջ։ Հայաստան։
Նախորդային համացանցում տարածվել էին նկարներ մարզկետրոն Վանաձորի տարբեր թաղամասերում լցոնված աղբի տեսարաններով։ Դժգոհությունների ալիք բարձրացավ Facebook-յան հարթակում։ Վանաձորցիների բողոքը աղբահանություն չիրականացնելն էր։ Թղթապանակի տեսախցիկը քաղաքի կենտրոնական և ծայրամասային թաղամասերում արձանագրեց աղբի մեջ կորած բազմաթիվ տեսարաններ։ Այսօր արդեն պաշտոնատարայրերը չիրականացված գործունեության պատճառներն են բարձրաձայնում։ Նկարահանման ժամանակ քաղաքի տարբեր թաղամասերում աշխատանքներ էին իրականացվում, փակերում կուտակված աղբը ընդհանուր աղբանոց փոխադրելով։ Տեխնիկական խնդիրների պատճառով Վանաձորում իրականացվող աղբահանությունը մեկ օրով ընդհատվել էր, ինչի պատճառով մենք կուտակումներ ունենք բոլոր թաղամասերում, և աղբամանները նաև լցված էին, նկարահանվել էին, և մենք տեղեկացած էինք այսօր առավոտվանից, այսինքն 3 գիշերվանից բոլոր ընկերությունները աշխատում են, աղբանությունը իրականացվում է պատշաճ մակարդակով, ամեն ինչ անում ենք վերել այն վիճակի, որը որ հարիր է մեր քաղաքին։ Երեք մեզ համար լուրջ խոչընդոտ է նաև եղանակային պայմանները, որովհետև աղբանությունը իրականացվում է անձրևի տակ, և աշխատակիցները այդ ընկերությունների անձրևի տակ աշխատելով մենք վտանգ ունենք, որ իրենց առողջականը չվատանա, որպեսզի հետագայում հաջորդ օրերին նույնպես խնդիրներ չունենան։ Այս պահին աղբանը իրականացումը կատարում է Մոսկովյան փողոցում և զուգահեռ բոլոր թաղամասերում մեքենաները հիմնականում կենցաղային աղբը, առաջնահերթ կենցաղային աղբը տեղափոխում են, և սկսելու է նաև շինարարական աղբի տեղափոխման գործընթացը։ Մի քանի ժամվա ընթացքում ամբողջ քաղաքի աղբանությունը կբերվի նորմալ վիճակի, և արդեն իսկ բերվել է կենտրոնական հատվածներ ծայրամասային մեծ մասը։ Մենք արդեն միասին էլ փաստեցինք, որ երեկվա իրավիճակը չէ, և այսօր անկախ եղանակային պայմաններից ամբողջ գիշեր հիմա էլ աշխատում են կբերեն այն վիճակի, որը մեր վանաձորցիների մոտ դժգոհություններ չառաջացնի։ Տիգրան Մեծի 59 շենքի բակում աղբահանությունը մշտապես խնդրահարույց է։ Պատկան մարմինները խնդրի լուծում են տվել, շուկայից դեպի շենք տանող հատվածում դարպաս տեղադրելով, և շուկայի աշխատակիցները այլևս չեն կարող իրենց աղբը տվյալ բնակելի շենքի բակում թափել։ Արմեն Այվազյանը հավաստիացրեց, որ շուկայի այդ հատվածում մոտ օրերս կտեղադրվեն այլ աղբարքեր, որպեսզի աշխատակիցները ևս չտուժեն։ Նաև կոչ եմ անում մեր բնակիչներին այս թաղամասի նույնպես, որ շուկաների աղբը չբերել և բնակելի շենքերի բակերում չլցնել, որտեղ դա մեզ համար լուրջ խնդիր է։ Տիգրան Մեծի 59 շենքը բոլորը գիտեն, դա նույն լուսնաձևի շենքն է, այդ խնդիրը երկար տարիների ընթացքում չի լուծվել։ Ես հույս ունեմ, որ այս դարպասները տեղադրելով քաղաքացիներն արդեն կարող են գան այն ցիվիլ տարբերակին, որ դրսում աղբամաններ կտեղադրենք մենք մոտ օրերս, և արդեն աղբամանները իրենց աղբը կտեսնեն, որտեղից էլ մենք իրականացնենք աղբահանությունը։ Նաև կոչ եմ անում և հորդորում եմ մեր բոլոր քաղաքացիներին, եթե տեսնում են դեպքեր, որ աղբը թափվում են ոչ սահմանված վայրերում, և մարդիկ դա իրականացնում են, խնդրում են ուղարկել մեզ, որպեսզի մենք կարողանանք համապատասխան գործողություններ իրականացնել և կանխել նման դեպքերը, որովհետև հավատացեք, եթե մեր բնակիչների մոտ ոչինչ չփոխվի, աղբանություն իրականացնող կազմակերպությունները 5-ն են, աշխատակիցները 60-ն են, բայց եթե հազարավոր մարդիկ անընդհատ աղբը թափեն ոչ սահմանված վայրերում, մենք ինչպես էլ աշխատենք, մենք չենք կարող արդյունքի հասնել։ Թղթապանակը հետևողական է բարձրաձայնեց խնդիրների նկատմամբ, որպեսզի դրանք միայն տեսախցիկի առաջ չվերցվեն։ Այդուհանդերձ կարևոր է նաև աղբը չնախատեսված վայրում թափելուց առաջ մտածել, արժե թե ոչ։ Ինչ վերաբերում է կուտակված աղբին, պատկանայրերի ուշադրությունը հրավիրելու և անելիքներ հիշեցնելու հարցում թղթապանակը միշտ պատրաստ է լսել հասարակությանը։ Մարի Մովսեսյան, Էրիկ Դերցյան, թղթապանակ։